բուենո։ Համար 3 հենակետային դիրքում թիմի ավագ Կարեն Մուրադյան, Օկոնկվո 14, ենթահարձակվող թիմի ավագ Կարեն Նալբանդյան։ Համար 7 արձակման աջ եզրում Բեգլարյան, այս անգամ կարճ փոխանցում, սխալվում է Ջոնը եւ բացվում է հաշիվը, սա մանկական սխալ էր Վանի պաշտպանի, Վանի հենակետայինի կողմից ու պատժում են Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, նախկին ֆուտբոլիստը մտավ պայքարի մեջ, Կարեն Նալբանդյան, փոխանցում Օլավալե Ֆարայոլային, Ֆարայոլա կենտրոնով է հարվածում, առաջին հարվածը Էրի Ավագյանի պաշտպանած դարպասին, Ավստրիայի երկրորդ լիգան է ներկայացնում, Կարեն Նալբանդյան, Էրի Ավագյանը չկարողացավ ֆիքսել առաջին փորձին, Նալբանդյան, չկա հարված, խառնաշփոթ ու հարվածներ կատարել, Նալբանդյան, այո, հարվածեց Կարեն Նալբանդյանը, բարձր է ստացվում, Օկասի, Օկոնկվոն խլեց գնդակը ու շատ վտանգավոր հակագրոհ Վանի կատարմամբ Ֆարայոլա, չանցավ փոխանցումը, Էմանուել Ջոն, հարված միջին տարածությունից շատ վտանգավոր էր, ֆուտբոլիստները հնարավորություն ստացել սրելու խաղը մրցակցի տուգանային հրապարակում եւ դրա մատույցներում։ Օկոնկվո։ Ֆարայոլա։ Միացավ Սերոբ Գրիգորյանը, բարձրից փոխանցում կենտրոն, Դրամե։ Ծնկով փոխանցում կատարեց Իզուչուկվու Օկոնկվոն, շարունակվում է Վանի գրոհը։ Տուրե, Մոմո Տուրե, վտանգավոր հարված էր։ Տեսնենք ում փոխարեն է Ռոմերսոն խաղադաշտ դուրս գալու, նա Արարատ Արմենիա վերադառնալուց հետո արդեն խաղացել է։ Կարեն Նալբանդյան փոխանցում, հարված Տերտերյան եւ մոտ էր հաջողությանը Դավիթ Տերտերյանը։ Կատարված է հակագրոհ, շատ արագ հակագրոհ է զարգացնում Արարատ Արմենիան, Տենտոն եւ Ժիրայր Շաղոյան։ Համբարձումյանը եւ Գբումադուն էլ միացան, Տենտոն, ինչ է անում Տենտոն Ենը։ Բեգլարյանը մրցակցի կիսադաշտում մանավանդ որ մեկ խաղացող պակաս ունի Արարատ Արմենիան։ Լևոն Վարդանյան, Օկոնկվո, Նալբանդյան, լավ շանս էր Կարեն Նալբանդյանը հարվածեց, բայց հասցրին փակել հարվածի ճանապարհը Ֆարայոլա, եւս մեկ հարված կարող ենք տեսնել, Նալբանդյան փոխանցում, եւս մեկ փորձ եւ 1-1, Ռոբերտ Հակոբյան, 96-րդ րոպեին փոխարինման դուրս եկած ֆուտբոլիստը խփում է պատասխան գոլը։ Եւս մեկ անգամ տեսնում ենք կրկնապատկերը։ Պրեմիեր լիգայում Հակոբյանը գոլ էր խփել 2021-22 մրցաշրջանում։ Անուն արդարության պետք է նշել, որ Վանը արժանի չէր պարտության, հավասար-հավասարին պայքարեց Արարատ Արմենիայի հետ։ Եվ թերևս ամենատրամաբանական արդյունքն էր, որը արձանագրվեց, ավարտվում է հանդիպումը։